Այսօր ձայնագրություն տարածվեց այն մասին, թե ինչպես են ընտրակաշառք բաժանում ձևիստները, ձևականները ու ցավոք սրտի ձայնագրությունից պարզ էր, որ հերթը հասավ մեր Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին, բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, թե ընտրակաշառք տվողը, թե ստացողը Ղարաբաղի բարբարով էին խոսում, բայց միջև այս ընտրակաշառքին անդրադառնալը, եկեք մի քիչ հետ գնանք մեր պատմության մեջ 1915 թվականին, երբ Օսմանյան կայսրությունը ցեղասպանությունը իրականացնելու այդ պիկին էր, ապրիլի 24-ին սպանեց, վերացրեց առաջնահերթ մեր մտավորականությունը։ Ինչի համար մտավորականությունից սկսեց ու ինչի համար հենց մտավորականությանը կպա, որովհետև հենց մտավորականները հենց այն մասան են, ովքեր որ այն մարդիկ են, ովքեր որ միտք են ստեղծում, արժեհամակարգ են ստեղծում, մտավորականություն ունեցող ազգի հետ դժվար է այդ ազգին կառավարել, դժվար է այդ ազգին հաղթել, կոտրել։ Հետո որ նայում ենք, դե իհարկե 37 թվական, 39 թվականի Ստալինյան բռնաճնշումներն էլ բաց չթողենք, չանցնենք վրայով, բայց 90-ականներից հետո էլ մեր մտավորականներին բարոյա լքեցին, որին ստիպեցին, որ գնան երկրից, հեռանան միշտ, որոնց ֆիզիկապես վերացրեցին, որոնց հոգեպես ճնշեցին, որոնց մի մասին նաև գնեցին ու հասցրեցին մեր ազգին այն աստիճանի, որ իրենք կարողանան այդտեղից մարդիկ գտնեն, ում կարելի է տանել այնտեղ չգիտեմ, այն ժամանակ 5000 դրամ էր, հիմա մի քիչ փոխվել է պայմանները, մարդկանց տնտեսական վիճակը բարելավել է, արդեն 50,000, 100,000, 200,000, 300,000-ից են խոսում, բայց հասցրեցին այդ մակարդակի։ Ընդհանրապես պատահական չէր էլի, որ Գյումրու ընտրությունների ժամանակ հեռախոսազանգերի նորից գաղտնալսել են, ասում են նենց մարդկանց գտեք, ում համար միևնույնն է, պետություն կա, չկա, ով է ղեկավարը, ով է քաղաքապետը, այսինքն ստեղծեցին բարոյա լքելով ստեղծեցին մի այդպիսի հատված, որը իրենց հենասյունն է, ում կարան տանեն ծապ տվող, 10,000 դրամով ծապ տվող, ով կարա իր երեխուն ուղարկի 5,000 դրամով միտինգում պլակատ բռնող, շալվարով, մի հատ շալվարով, մի զույգ կոշիկով, չգիտեմ նասկիով, պերաշկի, կոկա-կոլայով, որը ժոգակցում, հասցրել են այդ աստիճանի, ունեն իրենք իրենց կայուն զանգվածը, իրենք գիտեն, դրա ճարտարապետը իրենք են։ Ու հիմա Արցախի ժողովրդի վրա են իրենք նաև կներեք բառի համար ստավկա են դրել, ոչ հայերեն բառի համար։ Ինչ է ասում է, դե բերենք այդ փողը տանք, Երանի երբ պետք է գա այդ օրերը, որ մենք սկսենք այդ դիվիժիաների մեջ մտնել, ինչ-որ փողի քսակից են խոսում, փողի քսակին ենք գտել, փողի քսակն է գալու, շամպայնը բացենք եւ այլն։ Սիրելի ժողովուրդ, այն մարդկանց է վերաբերվում խոսքը, ովքեր որ կաշառք են վերցնում կամ սպասում են, որ իրանց բերելու են այդ թուլապայ կաշառքը շպրտեն ձեր դեմը ու դուք գնաք ընտրություն կատարեք։ Ընտրական ազատության համար մենք պայքարել ենք տասնամյակներ շարունակ։ Դրա համար լիքը մարդիկ հայրենազրկվել են, արտագաղթել են, ծեծ են կերել ոստիկանների կողմից փողոցներում միտինգների ժամանակ, բռնվել են, չգիտեմ երեխեքի աչքի դեմը բռնության են ենթարկվել, կանանց աչքի դեմը բռնության են ենթարկվել, պապիկներ են ծեծ կերել, փոքրեր են ծեծ կերել անչափահասներ։ Ինչի մեջով ասես, մեր ազգը անցել է մարտի 1-ա տեսել մեր ազգը։ Ինչի մեջով դժոխք մի պատերազմել։ Արցախի պատերազմը որ կար, մի հատ այդպես պատերազմել ներսում ա եղել։ Ու այդ մի պատերազմը մենք կարացել ենք հաղթենք մի կերպ։ Ու գանք այն երկիրը ստանանք, որ ընտրակաշառք չի բաժանվում ընտրություններում, իշխանության կողմից ամենայն դեպս չի բաժանվում։ Դուք որ վերցնում եք այդ մի քանի կոպեկը, դուք իմացեք ինչքան արուն եք ծախում։ Դուք հայրենիքն եք ծախում։ Դուք ծախում եք այն զողողությունները ու այն ամեն ինչը, որի մեջով անցել է ազգը։ Մի մոռացեք, ընդամենը մի 7-8 տարի առաջ ինչեր էինք քաշում այդ ընտրակաշառքների ձեռքը։ Ես մի անգամ գնացել եմ ընտրության, իմ անունը չկար, գիտեին, որ ես ընդդիմադիր եմ ու հաստատ իրեն Սերժին չեմ ընտրելու, անունս էլ չէին գրել ցուցակներում, ու այդտեղ այդ հանձնաժողով բան որ նստած էին, ասեցի. Դուք այս ամեն ինչով, այս ձեր պահվածքով, այս ընտրություն կեղծելով
Հասնելու եք մի օր նրան, որ վերջի մարդը օդանավակայանում հայրենիքի ես երկրի դուռը փակելու է ու դուրս գա ու անեծքի տակ եք մնալու։ Հիմա դուք էլ եք այդ անեծքի տակ մնալու։ Այդ կոպեկը, որ գցում են ձեր կոկորդը, այդ շալվարը, որ ձեզ առնում են, այդ, չգիտեմ, այդ պերաշկին, որ ձեզ տալիս են, այդ ամենապասլեդնի ամենավերջի հայոյանքից ավելի վատն է։ Դուք դա հասկացեք։ Այն բաները ձայնագրությունների մեջ որ ձեզ ասում են լանգուլավաս, բոշա, չգիտեմ ինչ, այդ ամենամինիմում բառերն է, որ իրանք ձեզ ասում են։ Ձեր քթերից են բերելու դրանից, առաջնահերթ ձեր քթերից են բերելու, հետո նոր են անցնելու մնացածին։ Երկրից բան չի մնալու, դուք այդ 5000 դրամով, 50000 դրամով, այդ 10000 դրամ պլակատ բռնելով, չգիտեմ, ծապ տվող աշխատելով, դուք հերն անիծում եք այս երկրի։ Ձեզ ստացել են, ձեր վրա այնքան են աշխատել։ Այն պրիմիտիվ բաներից սկսած խապելով, բարոյա լքելով, բարոյա զրկելով, ամեն ինչի նկատմամբ ձեր հավատքը կորցնելով, ձեր այն մարդկային արժեքը, որ մարդը ունի, ու դրանով մարդա կոչվում, այդ իր հավատքը, հույսը, լավատեսությունը, ձեր մեջից հանել են, զանգված են ստացել ձեզանից, որ հետո գնեն ձեր հոգիները առնեն, հələ ձերն էլ համ ձերը առնեն, համ կամ փողը տան, մի հատ ձեր երեխեքինը առնեն, տանեն 5000 դրամով պլակատ բռնող աշխատցնեն։ Ու վերջում էլ մունատ կան ձեր վրա։ Ավելի լավ է դուք, չգիտեմ, ավելի լավ է մարդը մի 5 օր սոված մնա տանը, ձմեռը շալվարի փոխարեն ծակ շորտիկ հագնի, քան այտենց վերաբերվեն։ Ու տենց վերաբերվում են այն մարդկանց, ովքեր որ իրենք են համարում, որ իրենք արժանի են այդ վերաբերմունքին։ Դուք ստիպեք, որ ձեզ այտենց չվերաբերվեն, ձեզ մի թույլ տվեք, որ ձեզ գնեն։ Ձեզ գնելուց հետո, ձեր հոգիները գնելուց հետո հայրենիքի հերը անիծելու են, այս երկրի հերն անիծելու են, այս երկրի անկախության համար 800 տարի շարունակ մարդ ազով է, վերջում է 1.5 միլիոն մարդ են սպանել ջարդը, մինչև այս անկախությունը ստացել ենք։ Ինչ եք ուզում։ Ձեզ ստացել են մի հատ մարդ զանգված, ով ասում է մենք ով ենք, որ անկախ լինենք։ Այն Նարեկ Կարապետյանը այդ զանգվածի մեջ է, ինքն էլ է այդ զանգվածի մեջ, վիդեոն, տեսանյութն էլ կա։ Ասում է մեր գլխին տեր է պետք, մեր տերն ով է։ Մենք ով ենք, որ անկախ լինենք։ Հա ինքը ով է, ինքը անկախ չի կարա լինի, ուզենայել չի կարա լինի անկախ, բայց այս ժողովուրդը ինքը չի, ինքը ժողովրդի հետ կապ չունի, իրանք կա լուգաններում, ուրիշ արժե համակարգով, ուրիշ քաղաքական հայացքներով, ուրիշ երկրից պարտադրված կամ էլ երևի տենց սիրելով, անկեղծորեն սիրելով, ուրիշ մարդ են, իրանք մեր հետ կապ չունեն, իրանք կարող է մտածեն, որ մենք ով ենք, որ անկախ ենք, բայց մենք այտենց չենք մտածում, ես էլ մտածում եմ, որ ավելի լավ է այս ազգը չլինի, քան թե պետք է անկախ չլինի, ես տենց եմ մտածում, իմ համար պետությունն է կարևոր, որովհետև մենակ պետությունն է, որ երաշխիք է տալիս, որ այս ազգը կլինի, որպես ազգ, որի առավոտ արթնանա մարդը իր քնից, տեսնի, որ իր շուրջ իր լեզվով են խոսում ու իր որոշած օրենքներով են ապրում։ Ավելի լավ է այդ մարդը չլինի, քան թե պետություն չունենա։ Այդ ազգը ավելի լավ է չլինի։ Հիմա ինչ այնքան այտենց ազգեր կան տարբեր կայսրությունների ու երկրների տիրապետության տակ, որ երազում են անկախություն ունենան, երազում են, օրեկան հազարներով մարդիկ են զոհվում այդ ազգերի մեջ, որ վերջապես մի օր հասնել անկախության։ Անկախությունը ունենք, մեկ էլ պարզվում է մեր երկրի մեջ կա մի հատ մասը, որ ասում է, ում է պետք է անկախությունը, կամ ով ասեց, որ այս երկիրն անկախ է, կամ չի կարա տենց բան լինի, ժողովուրդ ջան, դուք դա տրամաբանված չեք ասում, պատճառաբանված չեք ասում, չեք կարող վերլուծել, չեք կարա դրա պատասխանը տակ։ Ձեզ խաբել են, դուք էլ հավատացել եք, որովհետև դուք գերադասել եք 50,000 դրամով ձայն ու հոգի ծախել։ 5,000 դրամով ձեր երեխեքին ուղարկեք պլակատ բռնելու, 10,000 դրամով ծապ տալու եք գնում։ Այ դրա համար էլ ձեր համար այս երկիրը անկախ չի։ Կամ մենք ով ենք, որ անկախ լինենք, կամ մեր գլխին տերապետ։ Մենք այտենց չենք, մեզ մի պարտադրեք, ձեր ընտրությունով, ձեր այս պահվածքով մեզ մի պարտադրեք, որ մենք էլ ստիպված ընկնենք այդ ճիրանները։ Ես էլի եմ ասում, այդ մարդիկ, ովքեր որ ձեզ փող են տալիս, ձեր եղունգը չարժեն։ Սիրելի ղարաբաղցիներ, սիրելի արցախցիներ, սիրելի հայրենակիցներ, այս պետության անկախության համար շատ մարդիկ են զոհվել։ Այս ընտրական անկախության համար, որ մենք ընտրություններին գնանք ընտրենք, նրան ում ուզում ենք տեսնենք ու մեզ դրա համար չտան սպանեն, մեր ձայնը չգնեն, դրա համար
ինչերի մեջով ասես այս ազգ ու հասարակությունը անցել է։ Ու այդ մարդիկ, ովքեր որ այսօր ձեզ բերում են փող են տալիս, իրանք ձեր ճկույտը չարժեն։ Իրանք ոչնչություն են, իրանք այսա շուտով մի ամիս հետո բոլորիս աշկի առաջ փոշի անալու են, ոչ մի բան են դառնալու։ Մի ընկեք այդ ոչ մի բանների խելքին։ Իրանք ոչ մի բան են։ Ոչ մի բան։ Իրանք իրանցից ոչ մի արժեք չեն ներկայացնում։ Մի տենց, չգիտեմ, ընդհանրապես այդ մարդը որ կհելնի կասի որ մենք ով ենք որ անկախ լինենք ինքը իրանից փոշ ու արժեք չի ներկայացնում դրանց խելքին մինգեք ես խնդրում եմ ձեզ բոլորին ովքեր ում որ տանում են այդ փողը տալիս են ու առաջարկում են մինգեք իրանց խելքին ում որ Ռուսաստանից փողը տալիս են ասում են գնա անդրի չգիտեմ ում բարերարին եւ այլն սիրելի արտասահմանում ապրող մեր հայրենակիցներ դուք այնտեղ ապրում եք բայց մի եկեք հանգարց չկաք ստեղ պարտադրեք մեզ որ ապրենք ուրիշների լծի տակ կամ մեզ չուզած ընտրությունը կատարեք, դուք թողեք գնաք հանգիստ ձեր համար ձեր կյանքը շարունակեք, մեզ գցեք ստեղ կրակը։ Չանեք այդպես բան։ Այդ փողը, որ երկու օր հետո ծախսելու եք, չարժի ձեր հայրենակիցների ապագա կյանքը, չարժի են խաղաղությանը, որին հասել ենք։ Այս խաղաղության համար, չգիտեմ, դժոխքի մեջով անցել ժողովուրդը, որ այս երկու տարվա խաղաղությունը կարացել է վաստակի ոչ մի բան էլ հավերժ չի, թողեք ձգվի երկարանա։ Մենք հասել ենք այն կրիտիկական մինիմումին 3 միլիոն ենք։ Թողեք խաղաղ հանգիստ ապրեն արտագաղթը կասեցվի, կտրվի, տնտեսություն զարգանա, մարդիկ երեխեք ունենան։ Այս երկրում վերջապես մարդիկ խաղաղ ապրել իմանան։ Չգաք, չպարտադրեք, փող չվերցնեք, ժողովուրդ ջան։ Հետո դրա պատասխանը մենք ենք տալու բոլորով։ Մեր քթերից են բերելու, մեր ազգին վրեժ են լուծելու մեր ազգից։ Վրեժ են լուծելու, որ մենք համարձակվել ենք անկախ լինենք։ Տեսեք, կներ չանենք, մեր մատը չտանենք, մեր աշկը չհանենք։ Ստեսություն ձեզ, լավ եղեք։